Yeter abadlar sanırlar bu. Yeter karoz deren alın. Az son elman masin. Yeter karbu mendeme yere bu iti meş. Destumen bu mi kuyikam yekpay ahamur nek ya. Çen karoğanın patirastır o havatal. İşmez karoğa etmesi mart yekim deme. Ayman havat nere? İnes yankum muhte. İnes mamen gavi suret aspatsını abdestem. Այսօր աստված հայտը մեզ գիտեք ինչ է լինելու։ Գրված են երկին ու երկի ական։ Գրված են միտե երկոմսի պես երկինը դավարվում է։ Ինչի համար աստուն իր կայությունից ու աստուցունից աստուցունից ոտքեր ասում եմ, եթե հավատացյալ, եթե օղակեսի նման մարդը տեսավ Իսուսին և չի բերանին գավ, բան հավատ մարդը պատկերացնում է, Et çi hamar parisetinlere, çi kartozetinlere dalar hakkında. Öyle de bir yapak der asat cezanı zanmaya da tohtar kati, su pokin o de çağrı yanına mister az. Sileline, ney asso araç miyayın ağlayın kanmen, Hissus Hristos'i ayran azmanı diyor. Öyle de vasıfa zanmeni de, nikre en kan neyse, en kan en zor et, çıka skiz, çıka verç. Թե արեմեն արեմուտ հավիտենությունը բավարար չէ, որ մենք նրան ճանաչենք։ Այդքան մեծ է Աստված, եթե մեծ Աստծո առաջ մարդը կանգնում ասում է, ուր Աստվածն է արտեսնը, խելքի ծունգա։ Այսօր անհավատ դու ես, որ ասում ես ուզում եմ Աստծուն տեսնել։ Երանի սրտում ապրումներին, նրան ասում են տեսնել, ալելույա։ Ամեն ինչ գրված է, մեղքեր, որ դու մոռացել ես։ Նրանք միայն ջնջվում են, վերանում են Հիսուս Քրիստոսի արքան։ Այդ պահին Հիսուսը գիրքը վերցնում է նրա ձեռքից, պատռում է և ոչինչ չասնում է, և այլունը լցնում է բույնիկի վրա, ասում է դու ինձ ես ասում, դե կնդրում է, պեչատում է։ Եվ մահը ու բժոխքը դրանք էլ ինչը ձգվեցին, սա է երկրորդ մահը։ Այսօր մտեք Facebook, Հավատացյալները ավելի մեծ ապելան են դարձել, քան հավատացյալները։ Ձեր ասում է, ես լայն բացված շրթունքները տպրելու է։ Այսօր գտնվում ենք մի կատակլիզմի, կարելի ասել, երևույթի առաջ, որը նշվում է կորոնավիրուս։ 600,000 հոգուից 2 հոգի վարակվել են, հավատացյալի մոտերը արդեն գողում են։ 1000 հոգի քո կողքից և 10,000 աջ կողքից են ընկերելու, ու քեզի հարված չի մոտենալ, բայց քո անունը արդեն գրված է կենաց գրքում, 700,000-ի մեջ այդ կողքին գան, բայց երրորդը ես եմ, ու պատկերացնում եք, սա անարգանք է, Աստծո խոսքի նկատմամբ, հավատքին արդեն լինում է հավասարակշռված, հայտարարել են, լինեմ զգույշ, ամեն օրենքները պահեմ, բայց իմ ներքին աշխարհում ես խաղաղությունը չեմ կորցնում, ես հավատում եմ այս խոսքին,